Բալյուս ձեզ սիրելի բարեկամներ, ահա սկսվում է Սրբազան Հայաստան նախաձեռնության առաջարկած միասնական ապաշխարության աղոթքի երկրորդ օրը, և ես ձեզ մի շատ քաջալերական ու իրական դեպք պատմություն ունեմ պատմելու, որպեսզի դուք իմանաք, թե հավատքով ասված աղոթքը ինչ զորություն ունի։ Հիմա ես ձեզ պատմելու եմ Շանգոյան Գևորգի պատմությունը, որ տեղի է ունեցել 1994 թվականին Արցախյան պատերազմի ժամանակ։ Դեպքը տեղի է ունեցել գիշերը մոտավորապես ժամը 3-ի 3-ից կողմը, Շանգոյան Գևորգի ծննդյան օրը։ Նա պատմում է իր ընկերներից մեկին, ով պատմել է ինձ այս պատմությունը և արտոնել, որպեսզի թույլատրել, որպեսզի ես պատմեմ ձեզ, որ այդ օրը 1994 թվականին Խրամատում գիշերը ժամը 3:30-ի սահմաններում, 3-ի 3:30-ի սահմաններում, ասում եմ, իր ծննդյան օրն է եղել, ասում եմ, մեկ է տեսավ, որ լուսածիր Փամփուշտը գալիս է ուղիղ վրես, այսինքն ռուսերեն թե գիտեք Տրասիրուշի, այդ հետևից որ լույսը արցակում, ասում է գալիս է ուղիղ վրես։ Վարկյանների ա տևում, ես չեմ հասնում ոչ մի բան անեմ, մտածում հեսա ինձ խփում ա, վсё, մեկ էլ ասում է գալիս է հասնում ա դիմացս, ու միանգամից Փամփուշտը վեր ա գնում, այդ լույսը միանգամից վեր ա գնում։ Չի հասկանում ինչ ա լինում, փառքա տալիս Աստծուն, և հետո որ գալիս ա տուն, իր մայրը հարցնում, ասում ա տղա ջան, ծնունդ ո՞նց անցավ, ասում ա դե լավ էր, ման փառք Աստծո, բայց ասում ա սենց դեպք եղավ։ Մայրը պատմում է, ասում է, գիտես տղա ջան, ասում է, ես այդ օրը գիշերը վատ երազ տեսա, որ վատ երազ տեսա, տեղս չէի գտնում, և ասում է, ելա ու տենց գիշերվա ժամը տենց 2:30-ի կողմերն են, ու ասում է, սկսեցի սրտանց աղոթել և աղոթել քո համար և մեր բոլորի համար։ Տեսնում եք, սիրելի բարեկամներ, մոր հավատքով սրտած աղոթքը ինչ զորություն ունի, խոսքը ասում է, ծովի տակից էլ կհանի կփրկի կբերի իր զավակին։ Այս պատմությունները ձեզ պատմում եմ, որպեսզի դուք հավատաք և իմանաք, թե Աստված ինչպես է գործում մեր մեջ, և իմանաք, որ ինչ հավատում ենք մենք աղոթում մեր զինվորների համար, մեր հայրենիքի համար, մեր պետության համար, մեր եկեղեցու համար, մեր քրիստոնեական սրբությունների համար, մեր անձերի ապաշխարության համար, որպեսզի մաքրվենք կեղտոտ մեղքերից, կեղտոտ վարքից, կեղտոտ խոսքերից ու կեղտոտ լեզվից և ամեն տեսակի չարությունից, որպեսզի Աստուծո այս իրական զորությունը գա և բնակվի մեր բոլորի միջև և լսնի մեր հայրենիքը լույսով։ Տեսնում եք, մոր աղոթքը ինչպես կանխեց վերահաս փորձությունը։ Դուք էլ հավատքով աղոթեք, դուք էլ հավատացեք Տեր Հիսուս Քրիստոսին, վկայեք Տեր Հիսուս Քրիստոսին, նայեք ձեր կյանքերի մեջ, միգուցե ձեր կյանքերում էլ են եղել այսպիսի բաներ, որոնց համար վկայել ա պետք, և եթե այո, ուզում եք գրեք ինձ, ես էլ կուրախանամ, որովհետև շատ ուրախանալի բան է, երբ որ մենք իմանում ենք իրարից պատմություններ, թե ինչպես է Աստված գործում մեր կյանքերի մեջ, թե փոքր բաների մեջ, թե մեծ բաների մեջ։ Դե լավ եղեք, Աստված օգնական ու պահապան, իմաստություն մեզ բոլորիս և ամուր հավատ, որպեսզի իսկապես ամուր հավատքով աղոթենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, մեր անձերի, մեր եկեղեցու, մեր ազգի, մեր բանակի և մեր պետականության փրկության համար։ Աստված օգնական ու պահապան բոլորիս։